Շվեյցարական Ուլիսնարդին Աբրանքանիշի կողմից ստեղծված առաջին երաժշտական ձեռքի ժամացույցի մասին շատերն են լսել։ Stranger անվամ ժամացույցով հնչում է Frank Sinatra-ի կատարմամբ հայտնի Strangers in the Night-ի երաժշտությունը, որի հեղինակն, ինչպես հայտնի է, մեր հայրենակից ամերիկյան ջազ դաշնակահար Ավո Ուվեզյանն է։ Աշխարհահռչակ Ուլիսնարդին բրենդի նույնքան հայտնի և այս ժամացույցը և բազմաֆունկցիոնալ այլ ժամացույցներ արդեն ներկայացված են նաև Հայաստանում։ Շվեյցարական Աբրանքանիշի բացառիկ ներկայացուցիչը Հայաստանում Privoli de Luxe խանութ սրահն է։ Սայատնովա 7/14 հասցեում, ուր գործում է խանութ սրահը, տեղի ունեցավ Ուլիսնարդին Աբրանքանիշի պաշտոնական շնորհանդեսը։ Աշխարհահռչակ Աբրանքանիշի մուտքը հայաստանյան շուկա սպասված իրադարձություն է։ Я искренне рада, вот и горда представить марку Лиснардан в Армении с нашим новым партнёром компании Rivoli de Luxe. Именно по этому поводу мы решили привезти уникальные часы, чтобы представить нашим покупателям действительно знаковые модели марки Лиснардан. Я знаю, что марку и любят, и уважают в Армении, поэтому мы надеемся, что с нашей новой презентацией, с нашим новым партнёром марка поднимется на новый уровень. Лиснардан бренда շատ հայտնի է Հայաստանում եւ մեր բազում հաճախորդների խնդրանքով եւ առաջարկով մենք որոշեցինք ներկայացնել այս բրենդը։ Այստեղ ներկայացված իրականում շատ էքսկլյուզիվ են եւ հատուկ ուղարկվել են Շվեյցարիայից ցուցահանդեսի համար ընդամենը 1 ամսով։ Ուլիսնարդինը Rivoli de Luxe խանութ սրահում արդեն ներկայանում է լավագույն հավաքածուով, նույնիսկ էքսկլյուզիվ մի քանի մոդելներով, որոնց խանութ սրահի հաճախորդները մեկ ամիս կարող են ոչ միայն մոտիկից տեսնել, այլև ձեռք բերել։ Ընդհանրապես Ուլիսնարդին Աբրանքանիշը ժամացույցի և ոսկերչական արվեստի համադրությամբ կարելի է ասել գլուխգործոցներ է ստեղծում, արտադրության մեջ օգտագործելով միայն բարձրորակ նյութեր, իսկ դիզայներական լուծումը հիմնականում ծովային թեման է։ Ուլիսնարդին Աբրանքանիշը ժամագործության մեջ աշխարհում ամենահներից է։ Հիմնադրվել է 1846 թվականին Շվեյցարիայում, հիմնադրվելուց ևեթ ուղղությունը եղել է ծովային ժամացույցների արտադրությունը։